Հենակետային գոտում համար 20 Արթուր Գրիգորյան, համար 27 Նիկիեմ Աբդուլ Քարիմ Դիցզոկոբ, նրանց արջևից գործում է Նարեկ Ասլանյանը, համար 8 Եզրերում հարցակման ձախից համար 94 Սանդրանիկ Քոչարյան, աչից Էմիլ Եղիազարյան, համար 14 եւ միակ առաջ քաշված հարցակվողն է Գեգամ Հարությունյանը, համար 22 Թիմի գլխավոր մարզիչը Աշոտ Բարսեղյանն է, բայց ներդրում է Գանձասար կապանը, օգտության հասավ Մալաքյանը թիմակիցներին, Գեգամ Հարությունյան հարվածը կատարում թույլ էր այս հարվածը։ Եվ այսպես Էդգար Մալաքյան բարձրից փոխանցում, հարվածը հետևում եւ Գրիգոր Մելիքսեթյանը հեռացրեց գնդակը առաջին, քիչ թե շատ Շիրակի գրոհը այսքանով ավարտվում է։ Հյուրանալի խաղում Շիրակը գնդակը կորցնելուց անմիջապես հետո պրեսինգի դիմեց եւ Արամ Մուրադյանը մոտ էր հաշիվը։ Շատ-շատ են սխալները թիմերի կողմից։ Ամեն երկրորդ, երրորդ փոխանցումը նպատակին չի հասնում եւ դրա համար էլ մենք չենք տեսնում վտանգավոր պայեր, իսկ այստեղ գնդակը հայտնվում է դարպասում, Հրայր Մկոյանը դառնում է իկտագոլի հեղինակ։ Ուղղակի ոչնչից գոլ է խփում հիմա Գանձասար կապանը, առաջ է անցնում հաշվի մեջ, ճանհամաձայնեցված խաղացին Հրայր Մկոյանը ու Վսևոլոդ Երմակովը ու 1-0, ահա տեսնենք կրկնապատկերը, Մկոյանը տեսավ Երմակովին, փոխանցեց, Երմակովը չգիտես ինչու առաջ էր եկել, բայց այսպես երևի թե խլեց գնդակ Աղվանդավոյանը, փոխանցում Էդգար Մալաքյանին, շրջանցես Նրանյանին եւ արված Գրիգոր Մելիքսեթյան, Արամ Մուրադյանը հերթական անգամ Շիրակի հարձակվողը լավ հնարավորություն նոր թիմը խաղի ընթացքը փոխելու համար Շեդգար Մալաքյան հարված է կատարում հերվից, թույլ էր հարվածը Գրիգոր Մելիքսեթյանը տիրեց։ Անկյունայինի խաղարկումից հետո հաշիվը հավասարեցրեց, Անան Մեսահը գոլի հեղինակ դարձավ, Ռուդիկ Մկրտչյան թույլ էր այս հարվածը։ Վերնամասում Աղյուսակի միանգամից 5-6 թիմ չեմպիոնության համար է պայքարում Արամ Մուրադյան, շատ լավ Էդգար Մալաքյան փոխանցում Տուգանային հրապարակ, հարված եւ Գրիգոր Մելիքսեթյան հրաշքով փրկվում է այս, խլեց գնդակը ու նաեւ գրով է ձեռնարկում, փոխանցում Տուգանային հրապարակ, Գեգամ Հարությունյան, հարված եւ Վսևոլոդ Երմակով, կարծում եմ այս խաղի ընթացքում առաջին վտանգավոր հանդիպմանը մասնակցող մյուս բոլոր ֆուտբոլիստները Գանձասար կապանի կիսադաշտում են։ Միսակյան հասավ գնդակին, Մկրտչյանը կլինի արված այստեղ, Մկոյան գնդակը լքեց դաշտի սահմանները, հերթական ծանր իրավիճակում է, դեռ չի սուլել մրցավարը, թույլ է տալիս, որ եւս 1 րոպե խաղան թիմերը, կարծես այդ 1 րոպեն էլ արդեն ավարտվում է եզրային նետում։ Գանձասար կապանի ներկայացուցիչները պահանջում են ավարտել խաղը, վերջ, հանդիպումը ավարտված է, Գանձասար կապանը հաղթեց 1-0 հաշվով Հրայր Մկոյանի ինքնակ